Այնթափ գյուղում տնակում ապրող Մովսիսյանների մասին հաղորդումից մինչև այսօր հեռախոսազանգերը չեն դադարում։ Իննամյա Գևորգի արցունքները շատերին էին մտահոգել։ Մարդիկ օգնություն ու ընկերություն էին առաջարկում ընտանիքին։ Պարզվեց, Մովսիսյանները գիշերը կրկին անքուն են անցկացրել, բայց այս անգամ ոչ թե տանջող քաղցից կամ ցրտից, այլ անսպասելի երջանկությունից։ Նույնքան էի գիշերը ուրախացել, որ տանձը չեմ քնել։ Սպասել եմ մինչև այսօրը գա։ Այսօրը կարելի ասել մարդը, որ երկրորդ կյանք է մտնում, երկրորդ կյանք է ոնց որ բացվավ իմ առաջ, պետք է նայեմ առաջ, այլ հետ չնայեմ ընդհանրապես։ Ունեինք հարազատներ, որոնք մոռացել էին մեզ, բայց ձեռք բերեցինք, սրտացավ, բարի հոգի, բարին կամեցող հարազատներ։ Ընտանիքի համար ամենակարևորը հիվանդ երեխայի առողջությունն էր։ Փոքրիկ Դավիթը անհրաժեշտ հետազոտություն կանցնի Նայիրի բժշկական կենտրոնում, իսկ բուժումը կշարունակի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Անչափ գոհ շնորհակալ եմ նամանավանդ Նայիրի բժշկական կենտրոնին, որ ընդառաջել են, որ երեխային ամեն հարցում կաջակցեն։ Սարսափելի է, երբ երեխաները տանը մրսում են, իսկ դու ոչինչ անել չես կարող։ Մովսիսյանների տնակում ավելի ցուրտ էր լինում, քան դրսում։ Տանիքն ամբողջովին վնասված էր, իսկ ներսում ամեն անցքից քամի էր փչում։ Բարերարները շտապեցին ժամ առաջ լուծել խնդիրը։ Առանց տանիքի թիթեղներ եւ գլանվածքներ արտադրող ընկերության տնօրինությունը լուծեց տանիքի հարցը, իսկ Մեհրաբյան եւ Որթիներ ընկերությունը իր ծիածան ապրանքանիշով ապահովեց տնակի ներքին հարդարումը, տրամադրելով թերմոգիպսեր, գիպսային և լատեքսային ներկեր։ Հենց վաղվանից որոշել եմ տանիքս վերանորոգեմ, ու հետո արդեն մնացած հարցը։ Էկո կոմֆորտ ընկերությունն էլ բերել էր պատուհանները։ Ալիք ջան, թող մեր այս լուսամուտները ջերմություն պարգևեն ձեր ընտանիքին եւ ինչ որ չափով թեթեվացնեն ձեր հոգսերը։ Տան կոտրված սեղան աթոռները նորով փոխարինեց Արգավանդի Արգավանդ գրասենյակային կահույք արտադրող ընկերությունը, իսկ Բազմոց Գրուպ կահույքի խանութների ցանցի տնօրինությունն էլ մեծ եւ հարմարավետ բազմոց նվիրեց։ Միջեր հիմա ապշած եմ, շոկ, ոնց որ շոկի մեջ լինեմ։ Անսպասելի էր, շնորհակալ եմ բոլորից։ Mobile Center խանութների ցանցի աշխատակիցը Գևորգին եւ մորը հեռախոս նվիրեց։ Շատ հաճելի է այսօր ձեր ընտանիքին ուրախ տեսնելը։ Դա Աստված, որ այս ձեր ուրախությունը ձեր ամբողջ կյանքի ընթացքում ձեզ ուղեկցի։ Արեքնազը երազում էր կարի մեքենա ունենալ, որպեսզի կար անելով գումար վաստակի։ Vega Էլեկտրոնիկայի խանութների ցանցի տնօրինությունը իրականացրեց երազանքը։ Աշխատակազմը սառնարան նվիրեց, որը հուսանք նախկինի պես դատարկ չի լինի։ Քանի որ ինձ նվիրել եք կարի մեքենա, փորձելու եմ դրանով ինչ-որ բաներ կարել, վաճառել։ Բարի Սամարացի ընկերությունը ընտանիքի պատմությունից հուզված ոչ միայն իր մսամթերքից էր բերել, այլև ջերոց եւ փոշեկուլ։ Ալիք ջան, թող այսօրը ձեզ ապացույց լինի, որ Աստու ողորմությունը ձեր կյանքում անսահման է, ու այսուհետև ձեր կյանքը թող նոր իմաստով լցվի։ Սովից հյուծված երեխաներին պետք է օր առաջ վերականգնվել։ Բիոկատ ընկերությունը թարմ կատնամթերք էր բերել, օգնեց նաև գումարով։ Աստված տա բոլորը ապակինվեք ու կարնակ եսերվանից նոր ապագա կառուցեք ձեր համար։ Լուտիկ ընկերությունը ապահովեց պահածոների ձմռան պաշարը։ Թող այսօրը ձեզ համար մի հատ նոր հիմք ստեղծվի, որով դուք կարողանաք ձեր բոլոր նպատակները հետագայում ավելի հեշտ ձևով հասնել ու ձեր երազանքների տունը կառուցեք։ 3D ընկերության ուղարկած արտադրանքն իսկական ուրախություն էր Գևորգի եւ Դավիթի համար։ Օգնել էին նաեւ գումարով։ Սկզբից եկան, շատ ուրախացա, որ արդեն տեսա, որ սեղանին են լսնում, ինչ որ չէի գիրը, դրանք շատ ուզեցի, ու արդեն ունեցա։ Sweet Dream ընկերությունը բերել էր Անուշեղենի իր տեսականուց, աջակցեց նաև ֆինանսապես։ Մաղթում եմ առողջություն, որ ձեր ընտանիքը լինի ավելի պինդ և ունենակ միայն հաջողություններ։ Ուսումնատենչ Գևորգը առանձնակի ոգևորությամբ ընդունեց Edit Print հրատարակչության նվերները։ Lotus տնտեսական ապրանքներ արտադրող ընկերությունը ապահովեց տան նարաժեշտ մաքրող միջոցների, հիգենայի պարագաների տարվա պաշարը, օգնեց նաև դրամով։ Արեքնաշ ջան, այսօր դա ունենակ մեծ հաջողություններ ձեր ընտանիքում։ Ալիկը կուտակած պարտքերի հաշիվն արդեն կորցրել էր։ Իրենց դրամական աջակցությամբ այդ մեծ բեռից կօգնեն ազատվել Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի տնօրինությունը, Անդրանիկը, Ստեփանը եւ Ղևոնդը, ռուսաստանաբնակ մի հայ ընտանիք, Ամերիկայից Հովանեսը, Ֆրանսիայից Արսենը եւ տասնյակ բարերարներ Հայաստանից եւ այլ երկրներից, որոնք ներկայանալ չեն ցանկացել։ Ել չմտածի, որ դուրս եցելու են, ասեմ, պարտքը ինչ եղավ։
Ալեկին մշտական աշխատանքով ապահովելու պատրաստակամություն հայտնեցին Շադեր ընկերության տնորեն Լյուդվիգ Միքայելյանը, ինչպես նաև մեր մշտական բարերարներ Արգավանդ գրասենյակային կահույքի սրահի տնորինությունը։ Հիմի արդեն մտածում եմ, որ չէ, կան իրոքից աշխարհում լիքը լավ մարդիկ, որ լավն են կամենում, ընկերասեր են, շատ զանգեր են ստացել, ովքեր իրենց աջակցությունն են հղել։ Գևորգը նախորդ հաղորդմանը պատմում էր, ինչպես են հասակակիցները իրեն ծաղրել հեծանիվ չունենալու համար։ Գերմանիայից Հերմինեն քրոջը խնդրել էր հաջորդ օրն իսկ տղային հեծանիվ փոխանցել։ Մտածելու են, ասեն, այդ ոնց արագ էս կատարվեց, որ դու ամենից ունեցար, կասեմ, որովհետև դուք սխալ էիք ասում, մենք ֆինանսական խնդիրով կարող ավարտենք, բայց ամեն ինչ կարանք ունենանք։ Օրվա բարի տրամադրությունն էլ եզրափակվեց Happy Birthday ընկերության մուլթերոսների եւ երեխաների երգու պարով։ Նվեր քարտ մեր կազմակերպության կողմից, որպեսզի ձեր փոքրիկի ծննդյան տարեդարձի օրը դուք զանգահարեք եւ մենք սիրով անվճար կմոտենանք։ Շնորհակալություն ենք հայտնում Լեգարա Բեռնա փոխադրող, ինչպես նաև միկրոավտոբուս եւ ավտոբուս տրամադրող ընկերությանը մեր անձնակազմի եւ նվերները տեղ հասցնելու համար։ Շատ ուրախ եմ, շատ երախտապարտ եմ Սուրանգյանը, իրենց կազմակերպությանը։ Գևորգը խոստացավ հիշել, որ կան եւ կլինեն բարի մարդիկ, ովքեր կկանգնեն օգնության, գտասրտության կարիք ունեցողների կողքին։ Նման մարդիկ այսօր իրենց կողքին էին։ Արմինե Սարգսյան, Էմի Մանուկյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանգյան։